Սիսի պատմական կաթողիկոսարանի պահանջի վերաբերյալ Թուրքիայի դեմ ներկայացվելիք դատական հայցի վերաբերյալ քննարկումներ են եղել Մեծի Տանան Կիլիկիո կաթողիկոսության Անտիլիասի մայրավանքում տեղի ունեցած ազգային կենտրոնական վարչության կրոնական ու քաղաքական ժողովում։ Մեծի Տանան Կիլիկիո կաթողիկոսարան առաջինը հայտարարել է, որ առաջիկա երկու շաբաթվա ընթացքում Սիսի կաթողիկոսարանի հարցով թուրքական դատարանում հայց կներկայացվի, շեշտելով, որ ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված ծրագրերի շարքում այս դատը եզակի տեղ պիտի գրավի։ Վերջին 3 տարիների ընթացքում հարցի վերաբերյալ մի շարք հանդիպումներ են ունեցել միջազգային իրավունքի մասնագետների հետ, ասել է կաթողիկոսը, հիշեցնելով, որ Սիսի հայոց կաթողիկոսարանի վերադարձը պահանջելու և Թուրքիայի սահմանադրական դատարան դիմելու մտադրության մասին արդեն հայտարարել է Հայաստան Սփյուռք համահայկական 5-րդ համաժողովի բացմանը։ Ազգային կենտրոնական վարչության կրոնական ու քաղաքական ժողովում քննարկվել են նաև մի շարք ազգային, եկեղեցական ու վարչական բնույթի հարցեր։